Պարոն Սարգսյան, Երևանն ու Բաքուն համատեղ հայտարարություն տարածեցին երկու օր առաջ, սա այս ընթացքում դեռևս նման բան չէր եղել։ Ինչ է սա նշանակում հայ-ադրբեջանական հարաբերությունները հիմա, ինչ փուլում են կարգավորման ընթացքը։ Ես կարծում եմ, որ դրանում պետք է դրական միտումներ տեսնել, բայց պետք չի նաև գերագնահատել այդ ամեն ինչը։ Երկու ամիս առաջ հայ հանրության հիմնական քաղաքական բանավեճի թեման նոր պատերազմի թեման էր, եւ նույնիսկ միջազգային հանրություն, ասենք Բլինքենը կոնգրեսականների հետ հանդիպման ժամանակ խոսում էր Հայաստան Ադրբեջանի կողմից ներխուժման մասին, Եվրոմիության բոլոր դիվանագետները խոսում էին հնարավոր Ադրբեջանի կողմից հարձակման մասին, այսօր բոլորը ողջունում են ու դրական տեղաշարժ են տեսնում խաղաղության առումով, եւ որ այդ պատերազմը չեղավ, այդ պատերազմը ինք կարծիքով չեղավ, որտեղ դրան շատ ուժեղ ու պինտ ընդդիմացավ արևմուտքը։ Եվ ես վստահ եմ, որ այսօրվա տեղի ունեցածն էլ արևմուտքի ընդդիմանալու հետևանք է։ Իսկ այդ հետևանքները, իսկ այդ ընդդիմանալը ունի իր մեջ բազմաթիվ առաջարկություններ, ունի տրամաբանություն, տնտեսական, քաղաքական եւ այլն, եւ այս առումով Ադրբեջանին հնարավորություններ տրված կշռելու իր գործողությունները եւ ընտրություն կատարելու, թե ինքը որ ուղությամբ է գնում։ Գնում է Իրանի, Ռուսաստանի, Թուրքիայի ուղեկցով, որ տարածաշրջանում ամեն ինչ որոշելու են իրենք 3+3 ձևաչափով, թե գնում է խնդիրները լուծելու դեպի արևմուտք։ Բարեբախտաբար վերջին շրջանում արդեն Ալիևը խոսում է, որ կարող է ինքը գնալ նաև Բրյուսել, համարում է, որ Բրյուսելը լավ հարթակ է, իմ կարծիքով արդեն համաձայնություն կա Միացյալ Նահանգներում հանդիպելու համար, եւ այս ամեն ինչը իր մեջ որոշակի ենթատեքստ ունի, որը փոխեց Ադրբեջանի դիրքորոշումը, որովհետև ադրբեջանական իշխանությունները նաև անկախ ամեն ինչից հաշվում են իրենց հնարավորությունները, իրենց պետության, իրենց երկրի շահերը, եւ այդ առումով իրենք խնդիրներ ունեն բոլոր հարթություններում, թե ռուսների հետ, թե Թուրքիայի հետ, եւ որևէ տեղ շատ խորանալը նույն չափ ռիսկային է իրենց համար, ինչքան արևմուտքին մերժել։ Եվ իրենք պիտի բալանսավորեն իրենց գործունեությունը ու այդ ազդեցությունները, արևմուտքից եկող ազդեցությունները, ճնշումը պիտի կարողանան բալանսավորել Ռուսաստանով, բայց Ռուսաստանից ու Թուրքիայից եկող ճնշումներն էլ ու դրանց հետևանքները պիտի կարողանան բալանսավորել, որտեղ այդ առումով էլ իրենց լավ բան չի սպասում։ Ինչ կլիներ Ադրբեջան հետ, եթե օրինակ այս դրական քայլը չանեն։ Ակնհայտ հայտարարություններ կան, որոնք արել են։ Նախ Միացյալ Նահանգները ուղիղ հայտարարեց, որ եթե Ադրբեջանը փորձի միջանցքը բացել ուժային ճանապարհով, իրենք կօգտագործեն իրենց ձեռքի տակ եղած ողջ գործիքակազմը։ Սա շատ լուրջ ազդակ է, որ Միացյալ Նահանգները այս խնդրին վերաբերվում է ամենայն լրջությամբ եւ պատրաստ այդտեղ բազմակողմանի քայլերով հակազդել դրան։ Երկրորդ Միացյալ Նահանգներն ասաց, որ եթե դուք փորձեք այդ ճանապարհը տանել այլ ուղիներով, միևնույն է, մենք դա թույլ չենք տալու։ Սա այն հիմնական մեխն է, ինչի պատճառով իմ կարծիքով Ադրբեջանը հիմա փորձում է գնալ կառուցողական գործընթացների դաշտ, նույն առումով նաև Թուրքիան։ Իմ կարծիքով Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման հիմնական դրդապատճառներից մեկն էլ ու 2020 թվականի պատերազմի հիմնական դրդապատճառներից մեկը կոնկրետ ճանապարհների խնդիրն էր, մեղրիով միջանցքի խնդիրը։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի հայաթափումը ազդյունցիալն էր միջանցքը ունենալու համար։ Եվ այս առումով աշխարհի, այսօրվա գլոբալ աշխարհի բանավեճերն էլ, կռիվներն էլ, ներառյալ, ասենք, իսրայելա-պաղեստինյան կռիվը համարվում է ճանապարհների համար, եւ համարվում է նաեւ այդ պաղեստինի տարածքում եղած
լավ ծովային ափը, որ խորություն ունի, այդ ծովը, ասենք, նավահանգիստ դարձնելու Իսրայելի համար, նավահանգիստ ու Միացյալ Նահանգների համար, նավահանգիստ դարձնելու համար կրվի։ Թուրքիան ու Ադրբեջանը հաշվարկեցին, որ 20-25 տարի հետո իրենց տնտեսությունները շատ լուրջ պրոբլեմներ են ունենալու Ադրբեջանի համար, քանի որ այն ամբողջությամբ հանքահունքային ռեսուրսների վրա էր նստած ու իրենք խնդիր ունեին այդ դիվերսիֆիկացնելու, նույնը նաև Թուրքիայի համար, որովհետև այլ ոլորտներ, բացի թեթև արդյունաբերությունից ու տեքստիլից, չի կարողանում մեծացնել, իսկ այդ առումով Չինաստանը գերհզոր է, մրցակցության մեջ Թուրքիան պարտվում է, իրենք հասկացան, որ իրենք շատ լուրջ հնարավորություններ ունեն լոգիստիկ առումով։ Եվ իրենք որոշեցին, որ տարածաշրջանային խաչմերուկ պիտի դառնան Ասիան, Եվրոպային կապելու, արևելքը արևմուտքին կապելու առումով։ Ու պատահական չէր այս վերջի շրջանում, որ Էրդողանը այցելություն կատարեց Սաուդյան Արաբիա, 12.5 միլիարդ գումար էր ուզում միջերկրական ծովից երկաթգից դեպի իր երկաթգծի կայարանները կապելու առումով։ Իրեն ընդհանուր առմամբ ըստ թուրքական տնտեսական տվյալների 25-ից 35 միլիարդ գումար է պետք, եւ Սաուդյան Արաբիայից հետո ինքը գնաց Արաբական Միացյալ Էմիրություններ եւ գլոբալ այդ 25 միլիարդ դոլարի խնդիրներ ուզում լուծեր Միացյալ Էմիրություններում։ Ինչքանով է լուծվել, չգիտեմ, բայց ես գիտեմ, որ Միացյալ Էմիրությունները, Արաբական Միացյալ Էմիրությունները նաեւ իրենք ուզում են իրենց տնտեսությունը դիվերսիֆիկացնել միայն էներգետիկ ռեսուրսներից եւ հակված են թուրքական տրանսպորտային լոգիստիկ ուղիների վրա գումարներ դնել։ Այդ ուղիները ոչինչ են, եթե այդ ուղիները չեն գալիս ու կապնվում Կասպիս ծովի հետ։ Իսկ Կասպիս ծովի հետ կապնվելու ուղին Իրանով, որը պատժամիջոցների տակ է, խաչմերուկ դառնալու հնարավորությունը չունի։ Նույն խնդիրը Ադրբեջանը, որ ուզում է որ իր երկրի տնտեսությունը դիվերսիֆիկացնի եւ ինքը դառնա տրանսպորտային հաբ կամ աշխարհի մակարդակով խաչմերուկ, ինքը Իրանի տարածքով, որը պատժամիջոցների տակ է, այդ հնարավորությունը չունի։ Եվ դրա համար իրենց Հայաստանով այդ ճանապարհը պետք է։ Իրենք հակված էին նրան, որ այդ ճանապարհը ռուսները կվերցնեն ու կտան իրենց, թեկուզ ռուսական վերահսկողությամբ, եւ այդ առումով իրենց պլանները ի կատար կացրեն, բայց իրենք տեսան, որ ռուսները չեն կարողանում իրենց տալ, երկրորդ արևմուտքն ուղիղ ասում է, որ եթե դուք այդ ուժով վերցնեք, ապա արևմուտքը կօգտագործի իր ողջ փորձիկակազմը, երկրորդ արևմուտքն ասում է, եթե դուք այլ ճանապարհով տանեք, մենք միևնույն է, դուք չենք տա, այդ ճանապարհը չի գործի։ Իսկ դա ի՞նչ է նշանակում, որ միջերկրական ծովից դեպի Եվրոպայի կողափրանքները Եվրոպան չի գնելու, եթե դուք այդ բերեք Իրանով, ես պատժամիջոցներ եմ դնելու։ Հետևաբար Ադրբեջանն ու Թուրքիան հասկացան արևմուտքի առաջարկը եւ գտան, որ իսկ ինչ է խանգարում, որ այդ ճանապարհները անցնեն Հայաստանով։ Ես հիմա որոշակի գաղտնիք կբացեմ, որը տնտեսական գաղտնիք է եւ կապված է Հնդկաստանի հետ։ Կարող եմ ասել, որ Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի քարտուղարի Իլհամ Ալիևին զանգելուց առաջ Ադրբեջանը Հնդկաստանին պատվիրել էր 22.000 տոննա երկաթգծի ռելսեր երկաթուղին ընդլայնելու համար։ Զանգից անմիջապես 2 օր հետո մի շաբաթվա մեջ այդ ծավալները մեծացվել է եւ 10 անգամ հասվել 220.000-ի։ Ադրբեջանը հակված է Հայաստանի տարածքով բոլոր այն տեղերում, որտեղ որ Նիկոլ Փաշինյանը ասել է, որ ես պատրաստ եմ մաքսային կետեր դնել, դա վերաբերվում է Տաուշին, Իջևան, Հրազդան, Մայրուղում, ասով, որ Կիրովաբաթից նաև կարողանան գալ, դա վերաբերվում է Մարկարային, որտեղ ժամանակին գործել է ու հիմի վերագործարկեցին Թուրքիայի հետ դիվանագիտական առումով, բայց երկաթգծի առումով վերականգնողական աշխատանքներ ունի անելու թե Հայաստանը, թե դա վերաբերվում է Երասխավանին, Սադրակից Երասխավան հատվածում երկաթուղին վերականգնելու համար, դա վերաբերվում է նաև Օրդուբաթի շրջանին, որտեղից մտնում էր Մեղրի տարածք եւ գալիս Ղապանով դուրս էր գնում, ու այնտեղից Մնջևանից մինչեւ Հորադիս այդ տարածք ամբողջությամբ քանդված է։
Այսինքն Ադրբեջանը նման մեծ մասշտաբի երկաթգծի ուղիներ վերցրել է եւ ինքը փորձում է երկաթուղության ցանլայներ, որտեղ լոգիստիկ հաբի իմաստը ռանում է, որ ինչքան շատ ճանապարհներ ունենաս, այնքան ավելի լավ, որտեղ այստեղ ամեն մի կիլոմետր արդեն փող է։ Գումար աշխատելու լրացուցիչ միջոց է։ Ամեն տոննայի վրա եկած մի ցենտը այդ լրացուցիչ գումար է եւ Ադրբեջանը հակված է նման ուղիներով իր տնտեսությունը, իր տնտեսական պոտենցիալը կամ իր ունեցած տնտեսական մեթոդները դիվերսիֆիկացնել։ Նույնը անում է նաև Թուրքիան, եւ իմ կարծիքով իրենք այլընտրանքային տարբերակ չունեին էլ, որովհետեւ ռուսական այդ տարբերակը, որ ռուսները ճանապարհը կվերցնեն իրենց վերահսկողությամբ կտրամադրեն Ադրբեջանին ու Թուրքիային, ռուսները չկարողացան դա անել, ինչքան էլ Հայաստանին ճնշեցին, Հայաստանը համարեց այդ կարմիր գիծ ու ասաց չեմ տալու, ու իսկ ուժային տարբերակը Միացյալ Նահանգները հայտարարեց, որ ինքը այդ դեպքում կօգտագործի ամբողջ գործիքակազմը, իսկ ամբողջ գործիքակազմը այդ նաև ռազմական միջամտություններ։ Երկրորդ, Միացյալ Նահանգների ամբողջ գործիքակազմը դա շատ վտանգավոր գործիքակազմ է, եւ Թուրքիան ու Ադրբեջանը հետ տեսել են թե Իրաքում եւ թե Արաբական գարնան ժամանակ մի շարք այլ երկրներում, եւ այս առումով իրենք երևի չէին ուզենա Կադաֆի կամ չգիտեմ այլ լիդերների, Արաբական երկրների այլ լիդերների ճակատագրին արժանանալ, եւ այդ առումով, նաեւ իրենց տնտեսության առումով, նաեւ հասկացան, որ այդ նույն Սաուդյան Արաբիան Թուրքիային գումարներ կտրամադրի մի պարագայում, եթե դրան այնքան էլ դեմ չի Միացյալ Նահանգները, եթե դա գալու է միջերկրական ծովով, գնա Եվրոպա եւ այդ ապրանքները գնելու են։ Եվ այստեղ մի նրբություն էլ կա։ Այս ընթացքում Միացյալ Նահանգների նախագահը հանդիպեց Չինաստանի Կոմկուսի առաջի քարտուղար Սի Ցինպինի հետ, եւ դրանից հետո 3 չառաջի օրը Չինաստանի դեսպանը Հայաստանում շատ հետաքրքիր հայտարարություն արեց։ Ասաց, որ Չինաստանը ամբողջությամբ շահագրգռված է, որ իր նշած մի ճանապարհ եւ մի գոտի ուղությունը անցնի Հայաստանով։ Չինաստանը վաղուց այդ մասին որևէ խոսք չի ասում։ Ես 1 տարի առաջ, կամ գուցե 2 տարի առաջ, կամ մի տարի մի քիչ ավելին առաջ Չինաստանի դեսպանի մոտ անհատական ընդունելության եմ եղել, եւ ճանապարհների էներգետիկայի, մասնավորապես հիդրոէներգետիկայի եւ նաեւ մետալուրգիական համալիրների հետ կապված զրույց եմ ունեցել, որտեղ այս խնդիրները արծացվել են, ու իրենք այդ մոտեցումները բացարձակ այլ դաշտերում էին տեսնում։ Իհարկե ներդրումային ծրագրերի կողմային, բայց իրենք այլ ընտրանքային ճանապարհներ տեսնում էին այլ ուղություններով։ Հիմա Չինաստանը ասում է, որ ինքը այդ մի գոտի մի ճանապարհը տեսնում է Հայաստանով եւ շահագրգռված է դրան։ Այս չափից ավել դրական է։ Այս վերջին շրջանի իմ կարծիքով ամենադրական գործընթացներից մեկն է, որը տեղի է ունենում Հայաստանում։ Հիմա եթե խնդիրները իսկապես իմ ասած դաշտում են, ինչու Ադրբեջանը հակված չի ամբողջական խաղաղության համաձայնագիր ստորագրելու կամ միանալու Գրանադայի հետ հայտարարությանը, շատ պարզ պատճառով, որտեղ Ադրբեջանը դասում է առանձինս ամուսնացնում է։ Այո, որտեղ Ադրբեջանը աշխարհակաղակական զարգացումները տեսնում է այլ ուղություններով, տեսնում է, որ աշխարհը փոփոխական է, եւ այդ փոփոխական աշխարհում ինքը կարող է ունենալ ավելին, քան հայերի վերահսկողությամբ ճանապարհ, այսինքն առանց հայերի վերահսկողության լինի այդ ճանապարհը, ինքը սպասում է Միացյալ Նահանգների ընտրություններին, թե ինչ տեղի կունենա այնտեղ, իրենք հավանաբար հույսով են, որ կանցնի Թրամփը, որ ամերիկային ամերիկայի համար քաղաքականությամբ քաղաքականություն է առաջանում, եւ այդ պարագայում տարածաշրջանային խոշոր խաղացողները Թուրքիան ու Ռուսաստանը արդեն խնդիրները կլուծեն իրենց մեջ, այնպես ինչպես կամենում են, եւ իմ կարծիքով Ադրբեջանը այդ առումով խաղաղության փաստաթղթի չի գալու, անելու է նման քայլեր, բայց ժամանակ է ձգելու մինչև եկող տարվա նոյեմբեր ամիսը,
որպեսզի կարողանա կողմնորոշվել իրականում ինչ խնդրի վրա է գնալու։ Այսինքն ես վստահ եմ, որ մինչև եկող տարվա նոյեմբեր ամիսը Թուրքիան ամեն ինչ կանի, որ ժամանակ ձգի, խաղաղության համաձայնագրի չի գնա, բայց պատերազմ էլ չի անի։ Որովհետև այդ պատերազմը իր հետ լուրջ ռիսկեր կբերի, ինչի մասով զգուշացված է, և որովհետև եթե հնարավոր է ու իր մտածածը իրականություն դառնա ու Թրամպը անցնի, այդ դեպքում պատերազմի կարիք չկա, զոհեր տալու կարիք էլ չկա, այդ ամեն ինչ հասնի քաղաքական ճանապարհով։ Դրա համար Ադրբեջանը հակված է այդ ուղով գնալու։ Իրականում մեծ հարց է, Թրամպը կառաջադրվի թե չի առաջադրվի, որտեղ հակված է իհարկե առաջադրվելու, բայց պետք չի մոռանալ, որ Թրամպի վրա 4 քրեական գործեր կան, որոնք այսօր դատական փուլում են, իսկ Միացյալ Նահանգների դատական համակարգը բացարձակ անկախատեսելի է որևէ մեկի համար, որևէ նախագահի կամ նախագահի տեկնացուի համար, որտեղ այդ դատարանները անկախատեսելի որոշումներ են կայացնում օրենքի շրջանակներից դուրս գալով և ամերիկյան դատական համակարգի վրա ազդեցություն ունենալը գրեթե աննարին է։ Երկրորդ, եթե անգամ Թրամպին գրանցում են, ինքը մասնակցում է, շատ մեծ հարցական է Թրամպը կանցնի թե ոչ։ Երրորդ, եթե անգամ Թրամպն անցնում է, շատ մեծ հարցական է, որ հանրապետական մեծամասնությունը թույլ կտա Թրամպին վարել նույն քաղաքականությունը ամերիկան ամերիկայի համար, ինչպես անցյալում էր, թե թույլ չի տա, որովհետև վերջին ժամանակների իրենց պահված կարիարկությունները, Ուկրաինայից հետո իրենց կողմնորոշումները բավականին փոխվել են, այսինքն սրանք շատ լուրջ հարցեր են, որոնք այնպես չի, որ Ադրբեջանի հաշվարկները բերելու են իրապես այդ դաշտի վրա ու նոյեմբերից հետո խնդիրները գնալու են հենց այդ ուղով։ Նաև ես համոզված եմ, որ Միացյալ Նահանգները մինչև եկող տարի նոյեմբեր Ադրբեջանի ժամանակ չի տալու։ Իրենք հասնելու են նրան, որ Ադրբեջանը գնա ու ստորագրի որոշակի փաստաթուղթ։ Իհարկե Իլհամ Ալիևը իր ընտրությունների թեման առաջ բերելով փորձեց 1-2 ամիս ժամանակ շահել, որ ինքը որևէ փաստաթուղթ չգնա ու ստորագրի, բայց քանի որ Վաշինգտոնում կարող է տեղի ունենալ Միրզոյան Բայրամով հանդիպում, և պատահական չէր, որ Օբրայնը ասեց, որ Բլինկենը սպասում է Միրզոյանին ու Բայրամովին, հակառակ դեպքում ինքը կասեր, որ Միացյալ Նահանգները անհամբեր սպասում է Հայաստանի վարչապետին և Ադրբեջանի նախագահին իր մոտ հյուրընկալելու։ Այսինքն տեսականորեն դրանով ասում եմ, որ մենք տեղյակ ենք, որ Ալիևը նախագահական ընտրությունների է գնալու, և ես կարծում եմ, որ Օբրայնի վերջի հանդիպումը, որը տեղի է ունեցել, որ ինքը համարել էր կառուցողական, դա նաև բրիտանական որոշ հանդիպումներից հետո էր, և Բրիտանիայով այդ ամեն ինչ ճշտված էր, և իրենք տեղյակ էին, որ Ալիևը գնալու է արտահերտ ընտրությունների, և իրենք տեղյակ էին, որ Ալիևը ընդառաջ քայլեր է անելու թե գերիների հարցով և թե մնացած այլ առումներով, և այս առումով կարծում եմ ու բացարձակ չեմ բացառում, որ Միրզոյան ու Բայրամովը կարող են ստորագրել որևէ փաստաթուղթ, որը վերաբերվում է, ասենք, նախապես որոշած չափորոշիչների տարածքային ամբողջականության ճանաչման և այլը և այլը այս խնդիրներին։ Այս առումով ես պատահական չեմ համարում նաև, որ թե Արևմուտքը, թե եվրոպական երկրները հիմնականում ողջունեցին գերիների բացթողման խնդրին, և մնացած առումներով առանձնապես լուրջ լավատեսություն չկա, որովհետև իմ կարծիքով այս փաստաթուղթը, որը որ համաձայնեցվում էր, այստեղ պետք է տարածքային ամբողջականությունը նշելով նշվեր նաև 29,800-ը և նաև ադրբեջանական տարածքի թվերը, բայց չի նշվել, քանի որ Ադրբեջանը ամենայն հավանականությամբ Ադրբեջանն է, որ խուսափում է դրանք նշերած։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը նորից փորձելու է խնդիրները տեղափոխել Բրյուսելի դաշտ, Բրյուսելում ձգձգելով, բայց մեր հայերիս միանշանակ ձեռնատու է հայ-ադրբեջանական խնդիրների լուծման երաշխավոր ունենալ Միացյալ Նահանգներում, այսինքն լավագույն լուծումը, ինչը կարող ենք մենք ակնկալել, դա ամերիկյան հարթակում լուծումն է, որից հետո բրյուսելյան հարթակում լուծումն է, որից հետո տետատետ
երկկողմանի լուծումն է եւ ամենավատ տարբերակը լուծումը դա ռուսական հարթակում լուծումն է, ինչու է դեպքս, որովհետեւ Ռուսաստանը պահանջում է նոյեմբերի 9-ի կետերի պահպանությամբ, Մարիա Զախարովան նորից նույն բանն է ասում, ի նկատի ունենալով նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը, որովհետև մնացած կետերը այլևս գոյություն չունեն, և թե Ռուսաստանը, թե Ադրբեջանը այդ ընդունել են։ Հետևաբար վատարագույն հարթակը ռուսական հարթակն է, և Հայաստանի իշխանությունները որևէ բան չպետք է անեն ռուսական հարթակում, որևէ փաստաթուղթ ստորագրելու, և դա միանշանակ Հայաստանի պետական շահին կամ խնդիրների լուծմանը դեմ է լինելու։ Հրավեր կա, բայց Ռուսաստանից արտգործնախարարության ներկայացուցիչն ասում է Մոսկվայում կամ երրորդ երկրում հստակության նկատի ունի Ռուսաստանի առաջնորդած կառույցների երկրներից որևէ մեկում, ինչ որ միջոցառման շրջանակներում Երևանն ու Բաքուն քննարկումներ ունենան և դժգոհում է, ասում է, Ադրբեջանը համաձայնվում է, իսկ Հայաստանը մերժում է։ Սա ինչ է նշանակում, Հայաստան այսինքն վերջնական որոշել է, որ այլևս Ռուսաստանում անելիք չկա այս հարցով։ Մարիա Զախարովան իհարկե բողոքում է տարումով, իրենք մշտապես փորձել են Ադրբեջանին ցույց տան կառուցողական, անգամ երբ Ադրբեջանը բռնի ուժով կամ բռնի ուժ կիրառելով Արցախահայությանը վրընդում էր իր հայրենիքից, այդ Ռուսաստանը փորձել է կառուցողական ցույց տալ։ Ընդհանրապես Ռուսաստանը որևէ պարագայում չի քննադատել Ադրբեջանին, անգամ երբ ռուս զինվորների են սպանել ադրբեջանցիները, դրանք համարելով սովորական երևույթ կամ դատախազության մակարդակով ճշտելու ինչ-որ քրեական գործընթաց։ Այսինքն Ռուսաստանը փորձում է ամեն գնով Ադրբեջանին պահել իր ուղենիշում։ Ռուսաստանը փորձում է ամեն գնով այնպես անել, որ Հայաստանի վերահսկողությամբ Ռուսաստանը շրջանցող արևելք արևմուտք ճանապարհները չգնա։ Ռուսաստանը տնտեսական առումով, ինչքան էլ Վլադիմիր Պուտինը խոսի ձեռքբերումներից 3-2%-ից, կոլապսի մեջ է։ Նայեք հետևյալ բանը, Սիբիր 2 գազամուղը չի կառուցվելու, Չինաստանը հրաժարվեց դրանից, Ռուսաստանը գազ վաճառելու լուրջ խնդիր ունի, անցած տարի գազի որոշակի քանակ փորձում էր վաճառել Ադրբեջանով Եվրոպա, այս տարի ես գիտեմ, ես վստահ եմ, որ Ադրբեջանի հողորտակներից հետո Միացյալ Նահանգների ուղղությամբ Ադրբեջանի ներկայացվել է 150 մարդու ցուցակ, որոնց վրա կարող է պատժամիջոցներ կիրառվել, և այդ պատժամիջոցները Ադրբեջանի վրա Միացյալ Նահանգները կիրառում է ոչ թե Հայաստանի վրա ունեցած կամ Լեռնային Ղարաբաղում արված անօրինական կամ միջազգային աշխարհակարգ համարելու գործընթացների առումով, այլ Ռուսաստանի հետ էներգետիկ կապերի կամ սանկցիոն ապրանքների Ադրբեջանով բացթողնելու առումով։ Ես ես վստահաբար եմ ասում, որ Ռուսաստան-Ղազախստան կապով անօրինական սանկցիաների տակ գտնվող էներգետիկ ռեսուրսներ վաճառելու առումով Ադրբեջանում պատժամիջոցների ցուցակի տակ են ընկած Մերի Ալիևայի հոր եղբոր որդիները, ֆինանսների նախարարի որդին, պաշտպանության նախարարի դուստրը, մի խոսքով ադրբեջանական ոչ էլիտա, և այս ցուցակը ներկայացվել է, որ մենք գիտենք, որ դուք այս ընկերություններով խախտել եք Միացյալ Նահանգների պատժամիջոցները, և այս մարդիկ կընկնեն սանկցիաների տակ։ Ինչ են արել։ Այդ ուղղակի ներկայացվել է և ասվել է, որ եթե Ադրբեջանը գնա այն ճանապարհով, ինչով որոշել է, ուժային տարբերակով խնդիրներ լուծելու կամ ռուսական ուղեծրով ուժով ճանապարհներ բացելու կամ ճանապարհը Իրանով տանելու առումով և դառնա Ադրբեջանի թշնամին, Միացյալ Նահանգների թշնամին, ապա կկիրառվեն այս պատժամիջոցները։ Վաշինգտոնն է ներկայացրել այդ ցուցակը։ Ինչպես։ Վաշինգտոնն է ներկայացրել այդ ցուցակը։ Իհարկե, միանշանակ։ Ես կարծում եմ, դա կարող է ներկայացնել նաև Եվրոմիությունը, բայց որ այդ գործընթացը արվել է և այդ գործընթացը ներկայացվել է
արևմուտքի կողմից Վաշինգտոնի հովանավորությամբ, այստեղ կասկած չունեմ, որովհետև այս տեղեկատվությունը այնքան էլ արդեն փակ չի արևմտյան շրջանակների համար, այնքան էլ արդեն փակ թեմա չի։ Այսինքն պարզից պարզ է, որ արևմուտքին ու ԵՄ-ին նման տոնով Ադրբեջանի պատասխանների պարագայում այս երկրները որոշակի քայլեր դանդաղ, բայց անելու էին Ադրբեջանին իր տեղը ցույց տալու համար։ Եվ այս առումով Ռուսաստանը, քանի որ էներգետիկ առումով շուկաները փոքրացել են, Չինաստանը հրաժարվում է Սիբիր 2-ի հետ գազամուղը կառուցելուց, ճանապարհային առումներով մեկ ուղի մեկ գոտին շրջանցում է Ռուսաստանը։ Տեսեք, Չինաստանն ունի տրանսսիբիրյան մագիստրալ այդ երկաթուղին, որը չի օգտագործում։ Երկաթգիծ է, որը կա, որ Ռուսաստանով կարող է գնալ Եվրոպա, չի օգտագործում։ Չինաստանը չի օգտագործում։ Ինքը մեկ ուղի մեկ գոտի, մի ճանապարհ մի գոտի նախագիծ է արել, որի հիմնական խնդիրն է շրջանցելու Ռուսաստանը, որովհետև ինքը Ռուսաստանին այդ առումով տեսնում է մրցակից կամ տեսնում է որպես ոչ բարեխիղճ գործընկեր։ Եվ այսօր իրենք արդեն այդ խոսում են, որ այդ ճանապարհը անցնի Հայաստանով, Վրաստանով, այդպես կգնա Եվրոպա։ Իրենք դեմ չեն լինի նաև, որ Ադրբեջանով մտնի Ադրբեջանով, հետո Հայաստան, հետո Նախիջևանով Թուրքիա, հետո Թուրքիայով գագնա ասնի մինչև միջերկրական ցում։ Բացարձակ դեմ չեն լինի, ու դա բավականին լավ ճանապարհ է, եւ դա ձեռնատու է թե Ադրբեջանի, թե Թուրքիայի եւ թե Հայաստանի։ Այստեղ խնդիր է առաջանում Վրաստանի համար, բայց Վրաստանը լոգիստիկ առումով այն կողմից էլ ունի ճանապարհ, Բաքու-Թբիլիսի ջերեան ճանապարհը, որ այն կողմից էլ կարող է աշխատել, այսինքն այնպես չի, որ Վրաստանը ամբողջական դուրս է մնում այդ մեկ ուղի մեկ գոտի ճանապարհից։ Այսինքն իսկապես այս տարածաշրջանում ճանապարհային հանգույց է ձևավորում, ինչ միջազգային հանրությունը անվանում է հաբ, այս Կովկասյան ինչ որ հաբ է, որի Հայաստանի Հանրապետության վարչապետը ասում է խաղաղության խաչմերուկ և այլ, ամեն մեկը մի անուն է դնում սրան, բայց այս տարածաշրջանը դառնում է խոշոր խաչմերուկ արևելքի արևմուտքի և հյուսի և հարավի միջև, և Միացյալ Նահանգներն ասում է, որ ինքը լուրջ հետաքրքրություն ունի այդ ճանապարհների վրա, որ ինքը շահագրգռված է այդ ճանապարհային գործընթացների մասնակից լինելու, և ընդհանրապես թե Եվրոպան, թե Արևմուտքը աշխատում են իրենց երկրի բարեկեցությունը բարելավել նման խնդիրներում, որտեվ իրենք ունեն ազատ գումարներ, իրենք դնում են այդ ազատ գումարները, և այդ ազատ գումարների միջոցով կրկնակի երակի շահույթ են ունենում և բարձրացնում են իրենց քաղաքացիների բարեկեցությունը, ինչը շատ-շատ նորմալ է։ Մենք էստեղ ինչ ունենք անելու, մենք շատ կարևոր խնդիրներ ունենք անելու։ Օրինակ տեսեք, համարում եք ես ասացի, որ Հայաստանի իշխանությունը պիտի ձեռնպահ մնա ռուսական հարտակում որևէ հանդիպումից։ Օրինակ Հայաստանի Հանրապետության վարչապետը համաձայնություն է տվել Լենինգրադում մասնակցելու ԱՊՀ երկրների գագաթաժողովի և ԵԱՏՄ ժողովի։ Լավ, ԵԱՏՄ-ի պարագայում, եթե ինչ-որ կերպ կարելի է հասկանալ ձմեռե գազը և այլը, չգիտեմ, լարսում մեքենաների կանգնել կամ նախագահությունը պիտի մեզ գա, դեռ չենք եկել, և ես գտնում եմ, որ ես փուլում դեռ հապկից է դուրս գալ պետք, հետո ԱՊՀ-ի նոր խնդիրը հասցնել, ԵԱՏՄ-ին այդ քայլերը պիտի անի դանդաղ, ինչ-որ կերպ հասկանալի։ Բայց ԱՊՀ երկրների գագաթաժողովին մասնակցության իմաստը ո՞րն է։ Եվ Ռուսաստանի նախագահ Պուտինը ասել է, որ այդ երկրները երբերեք էլ ինքնուրույն չեն եղել, նրանք կախվածություն ունեն, և նրանք ըստ էության գաղութային կարգավիճակ ունեն, ու այդպիսին էլ պիտի լինեն։ Այդ ԱՊՀ-ն Պուտինը տեսնում է Ռուսաստանի գաղութներ, մենք ինչ գնում ենք այդ գագաթաժողովին հիմնավորելու, որ մենք այդ գաղութ ենք։ Դե սա չի նշանակում, որ Հայաստանը չի բացառում մոսկովյան հարթակները։ Այո, դա չի նշանակում, որ Հայաստանը չի բացառում մոսկովյան հարտակները։ Ես վստահ եմ, որ Ադրբեջանն ու Ռուսաստանը ամեն ինչ անելու են, ամեն ինչ անելու են, որ Լենինգրադում Պուտին և Նիկոլ Փաշինյան հանդիպում տեղի ունենան։ Եվ ես հակված եմ նրան, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ամեն ինչ պիտի անեն, որ Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերությունների կամ խաղաղության համաձայնագրի կամ հետագա զարգացումների հետ կապված որևէ փաստաթուղթ այլևս Ռուսաստանում չստորագրվի։ Եթե իրենց նոյեմբերի 9-ի ստորագրած փաստաթուղթը դաս չի եղել,
apa ես դեպքում արդեն ամեն ինչ անիմաստու անհետ կդառնա, ես ամեն ինչ ջուրը կընկնի, այն ձեռբերումները, այն ամեն ինչը հնարավոր է հետագայում անել, եթե Հայաստանը գնա այդ քայլերը։ Եվ այդ առումով ես իսկապես կդառնամ կոշտնդիմություն։ Կոշտնդիմություն, որովհետև սա երկրի ինքնիշխանության կամ երկրի արտաքին քաղաքականություն չունենալու կամ այդ մանյովրով երկիրը մասերի բաժանելու գործընթացի կվերածվի։ Ես նորից ու նորից կոչ եմ անում Հայաստանի իշխանություններ նախ չմասնակցել նման միջոցառումների, որովհետև այդտեղի որևէ գործնեություն չի ապահովագրում Հայաստանի, որ գնացիր այդտեղ երկու ամիս հետո, եթե ինչ-որ խնդիր եղավ, եղավ Ռուսաստանը քո գազը չի փակելու։ Ինքը փակելու է նպատակարարության, երբ կեֆդ է մասնակցես, չմասնակցես։ Այսինքն այդ մասնակցությունը ուղղակի անիմաստ, նախ չմասնակցել, բայց եթե մասնակցում են էլ որևէ փաստաթուղթ կամ որևէ համաձայնություն կամ այդ հարթակում այդ երակոմ հարթակում որևէ փաստաթուղթ չստորագրեն, սա ղեր կարևոր է։ Երկրորդ խնդիրը նրանում է, որ մենք մինչև եկող տարի նոյեմբեր ԱՄՆ ընտրությունները ժամանակ ունենք, եւ այդ ժամանակը շատ ճիշտ օգտագործել է պետք, իսկ ճիշտ օգտագործելու համար բազմաթիվ քայլեր կան, որոնք Հայաստանի իշխանությունները պիտի անեն, որոնք հազար անգամ ավելի կարևոր են, քան իրենց այդ ՀԱՏՄ-ը։ Մենք պիտի հզորացնենք մեր երկրի տնտեսությունը, մենք պիտի դիվերսիֆիկացնենք մեր երկրի տնտեսությունը։ Տեսեք, Ադրբեջանը 50 միլիարդ պաուստային ֆոնդ ունի, բայց իր երկրի տնտեսությունը հակված է դիվերսիֆիկացնելու ու ալտերնատիվ ճանապարհների առումով ինչեր անում։ Մենք ինչ ենք անում, Քերոբյանի թվերին ենք հետևում։ 2 միլիարդից ավելի զբոսաշրջիկ արկելած գիտեք, եթե մենք ապրեինք Եվրոպայում, զարգացման այդ տեմպերը կլիներ հրաշալի։ Մենք ապրում ենք մի տարածաշրջանում ու ունեցել ենք այնպեսի ցուցանիշներ, որի պարագայում ճշնամին 6 անգամ ավել սպառազինություն է ունեցել, որ այդ թվերը ոչ մի բան է, զրո են։ Զարգացման զրո ծրագիր կա, սովորական բան ասա։ Միացյալ Նահանգները 6 ամիս առաջ ասաց, որ իրենք պատրաստ են Հայաստանին տրամադրել մոդուլային ատոմակայաններ, էներգետիկ, հայկական էներգետիկ կախվածությունը կամ էներգետիկ տնտեսությունը դիվերսիֆիկացնելու առումով։ Հայտարարությունից հետո Հայաստանի իշխանություններն ինչ են արել, կա որևէ քայլ, որը արել է։ Արել են, ինչ են արել, ոչինչ չեն արել, ոչինչ։ Իսկ եթե իրենց ասում ես, իրենք ասում են, դե հայտարարել են, հետո ոչ մի, իսկ ինչ պիտի անեն։ Նախ Հայաստանի ինքը պիտի ահռելի ջանք գործադրեր, փողեր ծախսեր, որ Միացյալ Նահանգները նման հայտարարություն աներ։ Բազմաթիվ երկրներ, սկսած Սաուդյան Արաբիայից մինչև Արաբական Էմիրություններ, չեք պատկերացնի, թե ինչեր են անում, որ Միացյալ Նահանգները նման առաջարկություն անի։ Ոչինչ չեն կարել, իրենք էլ արել են։ Դրանից հետո Հայաստանի իշխանությունը ինչ պիտի անեն։ Պիտի խումբ ձևավորեր։ Ասենք ձեզ Մարեկ դներ այդ խմբի ղեկավար, ասել՝ «Քու պատասխանատվության տակ է, այ այդ հայտարարությունից հետո, այ այդ հայտարարությունը իրականություն դարձնելու գործընթացին»։ Քեզ Մարեկ ջան, կծում ենք, չգիտեմ, մակունցի մի տեղակալին, էներգետիկայի ՏԿ նախարարության էներգետիկայի գնով ինչ որ մասնագետի, վճարում ենք ծախսերը, թռեք Վաշինգտոն։ Գնացեք պետական դեպարտամենտ, հանդիպեք Բլինկենի տեղակալի հետ, ասեք այս հայտարարությունը որ արել եք, այս որտեղից սկսենք։ Դուրս գալուց հետո հարցազրույց տվեք, չգիտեմ, Հմեկի Պետրոսին ասեք, թե ինչ քայլեր է եւ ինչ է սպասում։ Ու այսպես ամեն շաբաթ, որ մի ամիս հետո ասեիք, որ այ այն ինչ որ Միացյալ Նահանգներն առաջարկել էր հենց այնպես ու գործը տեղի չի շարժվում, կամ այն ինչ որ Միացյալ Նահանգներն առաջարկել էր 4 ամիս հետո գործընթացը սկսելու է, պետք է առաջարկած առաջարկությունների հետևից դրվեն կոնկրետ մարդիկ, դրվի պատասխանատվություն, այդ մարդկանց ասել գնացեք արեք։ 6 միլիարդից 5-ից մինչև 6 միլիարդ կամ 4-ից մինչև 6 միլիարդ, կախված 400 մեգավատ ենք վերցնում, թե 500 մեգավատ, մինչև 8 միլիարդի հասնող ներդրումային խնդիր է։ Դուք պատկերացնում եք, ինչ է 8 միլիարդը ներդրումը, երբ որ այդ 2 միլիարդից է խոսում Տրոսյան։ Եթե գա տակը Հայաստան, մենք պատկերացնում ենք, թե Հայաստանի Հանրապետության անվտանգությունը քանի աշճանով կբարձրանա, եթե այստեղ Հայաստանում հայ-ամերիկյան մոդուլային էլեկտրոկայաններ լինեն։ Կապ բազմաթիվ ջրային ռեսուրսների հետ կապված խնդիրներ։ Հիմա
աշխարհի ցանկացած քաղաքականությամբ զբաղվող մարդու, եթե հարցնեք, ասեք, ովքեր են Հայաստանի բարեկամները արևմուտքում, բոլորը կասեն Ֆրանսիան։ Ներառյալ ցանկացած ադրբեջանցի կասի Հայաստանի բարեկամը արևմուտքում Ֆրանսիան է։ Հարցնեք, ովքեր են Հայաստանի բարեկամ երկրները Ասիայում, ցանկացած մարդ կասի Հնդկաստանը։ Ցանկացած մարդ, մենք ինչ ենք անում այդ ուղղություններով։ Ես հիմա գիտեմ, որ Հնդկաստանը բոլոր ուղղություններով, բազմաթիվ ուղղություններով առաջարկություններ ունի Հայաստանը։ Այսօր միակ արդյունաբերական ձեռնարկությունը, որ Հայաստանում կառուցում են, այդ մետաղաձուլական գործարանն է, որ հնդիկ է Ամերիկայի քաղաքացի։ Ուրիշ արդյունաբերական ձեռնարկություն Հայաստանում չի կառուցվում։ Չկա։ Ռուսաստանից եկածների կամ նրանց ներդրած փողերի կամ առևտրի վրա տնտեսություն են ձևավորում։ Էս է այսօրվա տնտեսական մտքի, հայկական տնտեսական մտքի գլուխգործոցը։ Զրո արդյունաբերություն, դրա համար այն միջին մակարդակը ըստ մեր վիճպետպարտության թվերի չի բարձրացել, այլ ընկել է, որտեղ արտադրանք չկա։ Մտնում դուրս է գալիս, մտնում դուրս է գալիս։ Արտադրանք չկա, արտադրություն չկա, ստաբիլություն չկա, դրա համար լաչ չկա։ Իսկ այդ երկրները, ասենք, Ֆրանսիան մեզ առաջարկություն չունի, օրինակ Հնդկաստանը հիմի առաջարկում է, ես վարչապետին էլ նամակ եմ գրել, դեռ այսօր պատասխանը չեմ ստացել, որ իրենք առաջարկում են, ասենք, հիդրոէլեկտրակայաններ կառուցեն, որոնք բնականաբար ջրամբարներ են ունենալու, Լորի Բերդ, Շնուխ և Արաքս գետերի վրա։ Ընդհանուր ներդրումային գումարը այդ հիդրոէլեկտրակայանների և այլնի մոտավորապես հասնելու է, ասենք, $1 միլիարդ սահմաններին և այլը։ Սա բավականին լուրջ գումար է։ Այս Հայաստանի ջրային ռեսուրսների խնդիրը բավականին լուրջ կթեթևացնի։ Վարչապետը իր մամուլի ասուլեցում երկար բարակ բացատրում էր, որ ջուրը խնայել է պետք, որ այկապիլյար ջրով ոռոգումը, ջրի խնայումը ինչ կարևոր բան է։ Ու էտ ասում է մի երկրի վարչապետ, ում երկրում 7-2 միլիարդ, 7-2-ից 7-4 միլիարդ ձնալի ժամանակ ջուր է առաջանում, իսկ Հայաստանին պետք է 2-2 միլիարդը։ Ու մենք նույնիսկ 2-2 միլիարդ այդ 7-4 միլիարդից չենք կարողանում հավաքել, օգոստոս ամսին գյուղացին ջրի խնդիր է ունենում։ Խնայողությունը պիտի պետությունից սկսի, պետությունը պիտի իր ռեսուրսները կարողանա խնայել, այդ չլսնի քուր կամ արաքս, որ գնա Կասպիսով։ Այստեղից է խնայողությունն անել պետք։ Այդ ուղղությամբ մեզ առաջարկություններ անող կան, իհարկե կան։ Ժամանակին այդպիսի առաջարկություններ Արլեն Սերժ Սարգսյանին ֆրանսիացիները գրել էր հիդրոէլեկտրակայան Մեղրիում, չկառուցեց, ինչի, հիմի ինչի չեն կառուցում։ Այն ժամանակ գիտենք, ռուսները թույլ չտվեցին, հասկացան։ Հիմի Հնդկաստանն է, Հնդկաստանին ինչի չեն, Հնդկաստանը որևէ պրոբլեմ չունի Ռուսաստանի հետ, Հնդկաստանը որևէ պրոբլեմ չունի Իրանի հետ, որևէ մեկը, ոչ Իրանը, ոչ Ռուսաստանը դրան դեմ չեն լինել, ինչի չեն կանում։ Որովհետև տնտեսական միտքը Հայաստանում գոյություն չունի։ Տնտեսագետները Հայաստանի այ կառավարության հաշվապահներ են։ Պարզ հաշվապահներ։ Որևէ ինքնուրույն քայլ, որևէ ապագային միտված քայլ, որևէ տնտեսության արդյունաբերությանը վերաբերող քայլ գոյություն չունի։ Չկա առևտուր սպասարկման ոլորտ, էս է։ Իսկ դրանով գիտություն չես զարգացնի։ Դրանով լուրջ աշխատատեղեր չես ստեղծի։ Տուրիստները կան, աշխատատեղ կա, բայց որ տուրիստներ չեղան, մենք պատերազմի մեջ երկիր ենք, վաղը կարող է պատերազմ լինի ու տուրիստ չլինի, այդ աշխատատեղերը ինչ լրի փակվելու են, թույլանոցները դատարկվելու են, դրանք լրի սննկանալու են, ինչ փողոր դրել են, այդպես է լինելու։ Պարոն Սարգսյան, ձեր հայտնած տեղեկությունների հետ կապված մի քանի հարցեր առաջացան, մասնավորապես ադրբեջանական պատժամիջոցների հետ կապված։ Նախագահական ընտանիքին կոնկրետ այդ անձանց, հա, Ալիևների ընտանիքին առնչվել են այդ պատժամիջոցները, թե ոչ, ցուցակում նրանց անունը եղել է։ Միանշանակ ասացի, որ ես գիտեմ, որ Մեհրիբան Ալիևայի եղբայրը, չէ, կոնկրետ Ալիևը կինը, երեխաները, ինչ որ փեսայի մասով ինչ որ բան կա, գիտեք, այդ ցուցակները ես չեմ տեսել, բայց ես հստակ գիտեմ եվրոպական շրջանակներում բավականին հուսալի մարդկանց կողմից այդ խուսակցությունները, որոնք զբաղվում են ԵՄ-ը և Ադրբեջան փոխհարաբերություններով, և նաև հայկական են շրջանակները, որոնք Միացյալ Նահանգների
պետական դեպարտամենտում, տնտեսական օջախներում աշխատում են Միացյալ Նահանգների համապատասխան կառույցների հետ, իսկ դրանք սովորական մարդիկ չեն, դրանք պատահական մարդիկ չեն, այդ մարդկանց տեսակետները հազվադեպ է եղել, որ իրենք ասել են ու իրականություն չի եղել, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակվանից, դրանք մարդիկ են, որոնք թե ԵՄ քաղաքական կյանքում, թե Արևմուտքի քաղաքական կյանքում որոշակի ներկայություն ունեն եւ ազդեցություն ունեն։ Եվ այդ շրջանակներից եկող փաստարկները ես ընդունում եմ ռեալ իրականություն, որտեղ առաջի դեպքը չի, որ այն ինչ որ ասում են, դա իրականություն է դառնում։ Իսկ այն ինչ որ վերաբերվում է Հնդկաստանին երկաթգծի ռեսեր պատվիրելու, այս արդեն հնդկական աղբյուրներից եկող տեղեկատվություն է, տնտեսական տեղեկատվությունն է, սա 100%-անոց տեղեկատվությունն է։ Ես գիտեմ, որ Ադրբեջանը սկզբից փորձել է այդ երկաթգծի ռեսերը գնել Չինաստանից, բայց Արևմուտքի ինչ-ինչ ջանքերով է տեղափոխվել Հնդկաստան, որովհետև նախ Հնդկաստանում մատակարարումների վրա Արևմուտքը որոշակի ազդեցություններ ունի եւ նաեւ կարծում եմ որոշակի շահեր ունի այդ գործարաններում եւ իրեն ձեռնատու է վերահսկել այդ ինչ ուղղությամբ Ադրբեջանը կանի ըստ դրա էլ կստանա։ Հիմի աշխարհում շատ լուրջ դիֆիցիտ է երկաթգծի ռեսերի։ Ես նաեւ զարմացա, որ դրա ամենախոշոր արտադրողներից մեկն էլ Սաուդյան Արաբիան է։ Եվ կարծում եմ, որ Էրդողանը Սաուդյան Արաբիա գնացել էր այդ պարտքը ուզելու ոչ միայն գումարային տեսքով, այլ նաև երկաթգծի ռեսերի տեսքով, որ կախվածություն է այդ առումով թուլացնի։ Ընդհանրապես, եթե սրանից 30 տարի առաջ հիմնական ուղղվածությունը աշխարհի պատերազմների գնում էր էներգետիկ ռեսուրսների վրա, գազային, նավթային եւ շահագրգռվածությունների դաշտը այդ ենթատեքստում էր խնդիրներ լուծում, քաղաքական, արտաքին քաղաքական։ Այսօր աշխարհը տեղափոխվել է լոգիստիկ դաշտ, ճանապարհների վրա, եւ բոլորը հասկանում են, որ 20-30 տարի հետո էներգետիկ ռեսուրսների պահանջարկը պակասելու է, եւ հիմնականում էներգետիկ ռեսուրսներով եւ կարճ ճանապարհներով ու փոխանցում նորով է, որ պետությունները կարողանալու են իրենց տնտեսությունը հզորացնել, եւ բոլորը փորձում են այդ ճանապարհների վրա ազդեցություն ունենալ։ Եվ այս առումով Արևմուտքը հակված է, որ այդ ճանապարհները շրջանցեն Ռուսաստանը եւ Իրանը շատ բնական պատճառներով, եւ այս առումով իմ կարծիքով կարողացել է, այսպես ասեմ, Թուրքիային եւ Ադրբեջանին գոնե այս փուլում բերել որոշակի տրամաբանության դաշտ, որտեղ իրենք հասկացել են, որ այս ուղով հնարավոր է ճանապարհ ունենալ, որ Հայաստանի ճանապարհներով իրենք կարող են օգտվել եւ այդ ճանապարհները Հայաստանի ինքնիշխան պետության ազդեցության տակ լինելով այդ ճանապարհներից օգտվել նաեւ դեպի Եվրոպա միջերկրական ծով հասնելու առումով կունենա Միացյալ Նահանգների դրական վերաբերմունքն ազդեցությունը, եւ ինչի՞ չէ, կարող է տեսնել, որ նաեւ այս ուղությամբ իրենց ունեցած, մինչ այս ունեցած մոտիվացիան ավելի արդարացված է, քան ասենք ունենալ, չգիտեմ, այս տարածաշրջանում ծայրագավառ, ռուսական ծայրագավառի կարգավիճակ ունեցող Հայաստան։ Եվ Բլինքենի զանգը, հա, ասեցիք, այդ երկաթգծի հումքի հետ կապված, ինչով է պայմանավորված։ Պայմանավորված է նրանով, որ Արևմուտքը ինքը շահագրգռված է այս ճանապարհների բացմամբ, որ Արևմուտքը նաև այս ճանապարհներում, որտեղ հարյուրավոր միլիարդների ներդրումներ են պահանջվում, մասնակցություն է ունենում, իսկ ճանապարհների վրա, կոմունիկացիաների վրա արվող ներդրումները, դրանք ամենա լուրջ ետվերադարձվող եւ մեծ շահույթներ ապահովող եւ երկարաժամկետ շահույթներ ապահովող ներդրումներ են, այսինքն Միացյալ Նահանգները շարժվում է թե իր քաղաքական եւ թե իր տնտեսական շահից, եւ ասում է, որ այդ ճանապարհների վրա ինքը պիտի բաժին ունենա ու ինքը չպիտի այդ խաղից դուրս մնա ու այդտեղու տեղի ունեցողից չպիտի ընձև լինի, որ Միացյալ Նահանգները բաժին չունենա, որտեղ ինքը հետաքրքրված է Միջին Ասիայից, Ասիայից մինչև, չգիտեմ, Եվրոպա գնացող ամեն ինչով,
ու սա շատ բնական է։ Տեսեք, օրինակ, Ռուսաստանը խնդիր ուներ Թուրքիայում Ադրբեջանի հետ միասին ձևավորել գազային հաբ, որտեղ Ադրբեջանին էին քանդվում, որտեղ ինքը Ադրբեջանին էլ այդ առումով համարում է մրցակից։ Հիմա այդ գազային հաբի խնդիրը կարծես փակվել է։ Այդ խնդիրը այլևս օրակարգում չէ։ Ինչու՞, որովհետև ինչ Թուրքիան չի ուզում, իհարկե Թուրքիան ուզում է, որտեվ Թուրքիան ռուսական գազի սլավ օգուտներ է շահում, ինքն դառնում է գազային երկիր գազ չունենալով, ռուսական գազը վերավաճառելով։ Դրան դեմ է արևմուտքը։ Արևմուտքը կողմ է, ինչքան էլ զարմանալի, որ գազային հաբ դառնա Իրանը Կատարի հետ, որը կփոխարինի ռուսական գազի։ Եվ ինքը պատրաստ է այդ Կատար-Իրանյան գազը Հայաստանով, Վրաստանով հասցնել մինչև Եվրոպա։ Խոսքը շատ մեծ գազի ծավալների մասին է, մոտ 500 միլիարդ խորանարդ մետր գազի ծավալների մասին է, որոնց տեղափոխման ժամանակ տեղափոխող կազմակերպությունները ունենում են ավելի մեծ շահույթ, քան գազ արտահանող պետությունները։ Հիմա սա իհարկե Միացյալ Նահանգների գերշահերից է բխում, եւ հետ է պատճառը, որ Միացյալ Նահանգները ճանապարհների, կոմունիկացիաների, այսինքն աշխարհի զարգացումը երկու ուղղություն ունի, եւ հարուստ են լինելու են պետությունները, ովքեր տիրապետում են ճանապարհներին, կոմունիկացիաներին եւ էներգետիկ ռեսուրսներին։ Պարոն Սարգսյան, Ֆրանսիայի սենատի քննարկումներից տեղեկացանք, որ Փարիզը առաջկայում բաստյոնների թվականակը Հայաստան մատակարարվող ավելացնելու է, եւ դրան զուգահեռ կոշտ քննադատություններ կան Մոսկվայից։ Մարիա Զախարովան Լավրովի խոսնակը հայտարարում է, որ այն զենքերը կոպիտ ասած, որ պետք է դեննետեին, ուղարկում էին Հայաստան, եւ այս հայտարարությունները պաշտոնական Մոսկվան անում է Հայաստանի նախապես վճարված գումարի դիմաց զենքեր չմատակարարելուն զուգահեռ։ Ինչով է Մոսկվայի անհանգստությունը պայմանավորված։ Դե գիտեք, Մարիա Զախարովը կարող է ասել, որ չգիտեմ, Լադա Կալինան կամ Զապարոժեցը Ռենոյից կամ Սիտրոենից լավ մեքենա է։ Ճաշակի խնդիր է, ճաշակի խնդիր է։ Ֆրանսիացիները լավ կոնյակ են սիրում խմել, լավ շամպայն, Զախարովան ովի է սիրում խմել, առավոտյան են էլ թունդը, ինչ ասեմ, ինչ ասեմ, իսկապես ճաշակի խնդիր է, չեմ էլ մեղադրում, իրենց հետ է դուր գալիս, թող իրենք դրանով գնան, մեզ բաստիոնները շատ դուր են գալիս, մենք այդ բաստիոնները սիրով ընդունում ենք, ու ինչքան շատ, այնքան լավ։ Գիտեք, շատ մեծ բան կա, Հայաստանի հետ տեղի ունեցածները վերջին ժամանակների նաև իրենց մեջ որոշակի մարդկային վերաբերմունք ունեն։ Այս վերաբերմունքը խոսքով է եւ աջակցությամբ։ Խնդիրը աջակցության չափիններ չի։ Տեսեք, ասենք, այս գերիների փոխանակման առումով ով չանարեց, շնորհավորեց, բարի խոսքեր ասեց։ Ռուսաստանից որևէ բան կա։ Մարիա Զախարովան այս թեմայով ինչ որ բան ասել է։ Ասացին դրական ենք։ Ասել են, դե լավ է, որ հայտարարությունն ընդհանուր հայտարարությունն են, կարծեմ գնահատական։ Ես կարծում եմ, որ դա բացարձակ իրենց սրտով չի։ Ես կարծում եմ, որ այդտեղ իրենք վտանգ են տեսնում, որ իրենք համարում են, որ Իլհամը էլի որոշակի խաղեր տվեց, բայց իրենք չեն քննադատի Իլհամին, իրենք չեն դատապարտել երբեք Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցողը, չեն դատապարտել, չգիտեմ, սկսած այն պատերազմի օրվանից սկսած Ադրբեջանի կեցվածքն ու պահվածքը, այդ բոլոր գործընթացներում համապատասխան իրավիճակներում, թեկուզ գոնե մենակ միայն խոսքով, արևմուտքը տեսակ է ասել, կանգնել է մեր ժողովրդի, մեր կողքին, ասել է չի կարելի ուժով, չի կարելի ուժի սպառնալիքով, ասել է չենք թույլ տալու, չնայած դրանից հետո տեղի է ունեցել, բայց միևնույն է, իրենք փորձել են այդ ասելով գոնե կանխարգել են, ռուսները ինչ են արել, ռուսները միշտ առաջարկել են այն, ինչը Ադրբեջանն է առաջարկում, մի բան էլ ավելին, որ Ադրբեջան իրենց կողմից լինի։ Եվ այս առումով իրենք ամբողջությամբ կորցրել են վստահությունը մեր նկատմամբ։ Իրենք վստահությունը կորցրել են ոչ միայն մեր միջին ասիական հանրապետությունների նկատմամբ, այնտեղ էլ լուրջ խնդիրներ են ունեն իրենք։ Իրենք այսօր չունեն բարեկամներ, իրենց միակ բարեկամը Բելարուսն է,
Belarusն էլ, քանի որ ինքը միակն է, որ միութենական է մտել, ու իրեն բոլորը անլուրջ են վերաբերում, ուզում է իր նմանները շատանա։ Բնական է, չէ՞, որ Բելարուսի մտցնելուց հետո Ռուսաստանն ու Բելարուսն ուզում են, որ ինչ որ մեկն էլ լինի։ Ու այդ ինչ որ մեկը ով պիտի լիներ։ Եթե նայեք, ուրիշի չկար։ Այն նախկինների թողած Հայաստաններ, որը պիտի այդպիսին լիներ։ Ու եթե նրանք լինեին, այդպես էլ լինելու էր։ Բայց քանի որ այս ուրիշ Հայաստան էր, այդպես չեղավ։ Ու բնականաբար այդ խնդիրը լուծեցին պատերազմով։ Այսինքն պատերազմը մեր ինքնիշխանության դեմ է եղել։ Ռուսները չեն ուզում անկախ Հայաստան ունենալ։ Իրանք ուզում են Բելարուսի նման Հայաստան ունենալ։ Հայաստանում կան մարդիկ, ովքեր դա համարում են լավ տարբերակ։ Այդ իրենց խնդիրն է։ Այդ իրենց խնդիրն է։ Իրանք համարում են, որ այդ դեպքում փրկում են կյանքեր։ Բայց մենք կորցում ենք մեր ինքնիշխանությունը, կորցում ենք մեր պետականությունը, այն ճանապարհները, ինչ Ադրբեջանն ու Թուրքիան ուզում են, միևնույնն է դրանք տալիս ենք, Ղարաբաղն է միևնույնն է տալիս ենք, ուղղակի պատերազմ չի լինում։ Իսկ եթե պատերազմում ենք, այո, կորցնում ենք կյանքեր։ Այո, հնարավոր է նաև կորցնենք տարածքներ, բայց մենք հնարավորություն ենք ունենում դրանք հետ բերելու մի բան էլ ավելին։ Մենք մեր արժանապատվությունը վերականգնում ենք, մենք մեր զավակներին, թորներին զարգանալու հույս ենք թողնում, բարեկեցության հնարավորություն ենք թողնում, պայքարել է պետք։ Մենք մեր պետականությունը կորցրել ենք անդադ այդպես համակերպվելով, թո պարսիկ շահերը մեզ թագավորներ նշանակեն, նահանգապետներ նշանակեն, մենք էլ բողոքենք այդ մեր նահանգապետ տկերից պարսիկ շահերին։ Այս տրամաբանությամբ մտածողներ ցավոք այսօր մեր մեջ էլ կան։ Բայց հիմա աշխարհը Հայաստանին լուրջ ընդունում է, որովհետև իշխանության մի ներկայացուցիչից լսում են, որ արցախահայության կյանքին վտանգ չի սպառնում։ Մեկ այլ բարձրաստիճան պաշտոնյայից մակում լսում են, որ նրանք ցեղասպանության վտանգի առաջ են կանգնած, եւ Ալիևի վարչակազմը դա օգտագործում է հայկական կողմի դեմ, այդ հայտնի հայտարարությունը Փաշինյանի, որը Միրզոյանի հայտարարության հետ այսպես միմյանց դեմ դուրս եկան։ Այսպեսի դեպքերից հետո, հա, լուրջ ընկալում կա Հայաստանի, Հայաստանի իշխանությունների դեպքում։ Գիտեք, կոնկրետ դեպքի առումով, երբ որ Նիկոլ Փաշինյանը նման հայտարարություն արեց, այդ հայտարարությունը արվում էր քաղաքական տակտիկայի նկատառումներից ելնելով, եւ խնդիրը հետեւյալում էր, որ Արցախայությունը չլքի Արցախը, մնա Արցախում, դիմակայի դրան էլ, որ այն խոճապի ինչ կար Արցախում, ինչը պատճառ դարձավ միանգամից 120,000 մարդու սեփական կյանքը կորցնելու վախից ելնելով լքել Արցախը, օգտագործվելու էր, որ դա իրենք խոժար կամքով են դուրս եկել։ Այսինքն Ադրբեջանը այդ օգտագործելու էր։ Ընդհանրապես հողը նրանն է, ով այդ հողի վրա ապրում է։ Ընդհանրապես, եթե մենք ուզում ենք Արցախը մնա հայկական, Արցախը վերադառնա, պիտի ամեն ինչ անենք, որ Արցախահայերը վերադառնան Արցախ։ Անկախ այսօրվա եղած կարգավիճակից։ Կա խնդիր, դրանից հետո Ադրբեջանը միանգամից արագ խնդիր առաջացրեց, որ գիտեք, ես սրանով էլ չեմ բավարարում։ Ոչ միայն ես իմ տարածքը, Լեռնային Ղարաբաղը, ինչը ես ՄԱԿ-ի 53-րդ հոդվածով իրավունք ունեմ իմ պետության ամբողջականությունը, տարածքային ամբողջականությունը պաշտպանել ու ազատել սեպարատիստներից, եւ նա ես նաեւ իմ տարածք եմ համարում Հայաստանի այլ մասեր, ինչի 29,800-ը չի ստորագրում այսօր Ալիև։ Ինչի անդադ խոսում ստատուս կվոյից, որովհետև համարում է, որ այդ դիրքերը Ջերմուկում, Սոտքում, Սև լճի շրջանում, որ վերցրել է, դրանք իրենն են։ Ինքը դրա համար չի մտնում 29,800-ի տակ։ Այսինքն Ադրբեջանը տարավ էս գիծը, ու աշխարհը, որպեսզի դա հակազդի, միանգամից թողեց այն խնդիրը առանձին, Արցախի խնդիրը, չմոռանալով է։ Բայց այսօր դրսում ավելի շատ են խոսում Արցախահայության իրավունքներից, նրանց հետ վերադառնալու իրավունքներից ու դրա հնարավորություններից, կան Հայաստանում։ Իմ կարծիքով դա էլ է նաև ինչ-որ առումով պայմանավորված։ Իմ կարծիքով այսպես է,
Ես համարում եմ, որ արևմուտքը խնդիրը դրել են հետևյալ հարցության մեջ. Հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագիրը չպետք է կապված լինի Արցախի Արցախայության հետ կապված խնդիրներին։ Սա Ալիևի պահանջը եղել եւ հավանաբար արևմուտքը եւ ԵՄ-ն գնացել են այդ զիջման։ Բայց նաեւ նրանք խնդիր էին դրել, որ Արցախը հայությունը պիտի ունենա իրավունքներ եւ անվտանգություն։ Ու հիմա իրանք շարունակում են Ադրբեջանից պահանջել, որ Ադրբեջան այդ իրավունքները եւ անվտանգությունն ապահովի։ Ալիևին նույնիսկ վերջին ելույթը 30 տարի հետո այդ վերադարձի։ Ինքը օգտագործում է նույն բառակապակցությունը՝ Արցախայության իրավունքներ եւ անվտանգություն։ Ինքն ասում է, մենք այդ ապահովում ենք։ Հասկանում եք, Ադրբեջանի վրայից դեռ հանված չի միջազգային հարթակներում, թե՞ ՄԱԿ-ի վերջի երկու լսումների արդյունքում եղած հետևություններ ու դրանից հետո արած հայտարարությունները կամ կոչերը, համար չի Հագայդատանի որոշումները, համար չի են բանակցությունները, որտեղ Ադրբեջանը խոստացել էր, որ ինքը ուժի գործադրմամբ խնդիր չի լուծելու, բայց խաբել է։ Ադրբեջանը կորցրել է վստահելի գործընկեր լինելու իր ստեղծած հեղինակությունը։ Այս ռեալ բան է։ Այս ռեալ հարթության մեջ արդեն արևմուտքը կշռել է եւ դրա համար է որ վերջին ժամանակներում Ադրբեջանի տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ արևմտյան եւ եվրոպական հայտարարությունները կոնկրետ են չեն վերաբերվում երկուսին եւ ես առումով համարել որ Արցախի խնդիրը վերջնականապես լուծված է ես բացարձակապես այդպես չեմ համարի ուրիշ խնդիր դեհաստանի իշխանությունները այդ առումով ինչ մտածումներ ունեն Եվ այնպես չի, որ իմ ու իշխանությունների մոտեցումները այդ առումով համընկել են։ Այդ բացարձակ այդպես չի, նաև արտախորհրդարանականում ներկա քաղաքական ուժերը գիտեն այդ փոխհարաբերությունները, այդ թեմաներով զրույցները, բայց այն ձևը չի, որ Հայաստանի իշխանությունները, այն ինչպես նախկիններն են ասում, ամեն ինչ անում են Արցախից ազատվելու առումով։ Դա էլ բացարձակ է։ Դե ասում է իմ բանը, խնդիրը Հայաստանի անվտանգությունն է, Հայաստանի տարածքների պահպանումն է։ Ալեն Սիմոնյանն ասում է, որ մեր համար հիմա չկա Արցախի հետ կապված հարցեր։ Հա, իշխանությունները ամենքեր ձեռքերը լվացել են Արցախից։ Գիտեք ինչ, կա հետևյալ բանը։ Նայն փող են տալիս։ Կա հետևյալ բանը։ Եթե աշխարհակաղակական ենթատեքստերում որոշակի համաձայնության գալու առումով Հայաստանը պայմանավորվածությունները ձեռք բերում այն երկրների հետ, ովքեր փորձել են այս ընթացքում մեզ աջակցել եւ ովքեր կարողացել են փաստացիորեն այ երկու ամիս առաջ Ադրբեջանի, Ռուսաստանի ու Թուրքիայի կողմից նախատեսված ագրեսիան կանգնեցնել, իսկ դա ակնհայտ էր, չէ՞։ Դա ակնհայտ էր։ Բլինկեն ուղիղ սենատորների հետ հանդիպանը ասել էր, որ առաջիկա շաբաթներին հնարավոր է Ադրբեջանի հարձակում Հայաստանի տարածքների վրա։ Իհարկե ասացին այդ ենթատեքստում, չենք ասել եւ այլ, բայց դա ակնհայտ էր։ Բոլոր Ղարաբաղը տվել Հայաստանի։ Բոլոր ոչ, խնդիրը այդքան պարզունակ չի, որ այն տալիս ենք ես պահում եք։ Չնայած կարելի ամեն ինչ սև ու սպիտակի բաժանել ու մեր գյուղի աղբյուրի կողքին զրուցանելու մակարդակում նաև ասել է ձև, որ պարսարսկանալի լինի։ Չէ, այսօր աշխարհը մի իրավիճակում է, որ հրդեհներ է առաջանում։ Մի անգամից հրդեհ առաջացավ Պաղեստինում, եւ աշխարհը գնաց այդ հրդեհը անցնելու։ Բայց աշխարհը հասկանում է նաև, որ խաղի կանոններ կան, եւ ըստ այդ խաղի կանոնների Պաղեստինի ինքնավարությունը պիտի ճանաչվի։ Այսինքն այդ կողք դրած չի, հիմի տեսենք գնում է, բայց միևնույն է, այն պահում է։ Եթե միջազգային հանրության հետ եկել են այն եզրակացության, որ միջազգային հանրությունը աջակցում է, որ պատերազմ չլինի, Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագիրը ստորագրում Հայաստանի իշխանությունները, իրենք էլ ամեն ինչ անում են, որ Ադրբեջանը Արցախայության իրավունքները եւ անվտանգությունը ապահովի եւ ռեալ դաշ ստեղծի Արցախայության հետ վերադարձի համար, ապա այդ խաղը պիտի անի Հայաստանի իշխանությունը։ Եթե այդպես է, չեմ կարող պնդել, Նարեկ ջան, չգիտեմ, երկու ամիս է վարչապետի հետ որևէ հանդիպում չի եղել ու հարցերը չենք տվել։
Ես չեմ կարող մտնել, որ այդ այդպես է, բայց իմ տպավորությունը դրանում է, որ դուք անում եք ես, որպեսզի պատերազմը չլինի, նոր օջախ չլինի, մենք արցախայության խնդիրը վերցնում ենք ժողովրդավարությունը, որտեղ է ԵՄ-ում, մարդու իրավունքները ԵՄ-ում, ՄԱԿ-ի եւ այլնի այս կառույցների խնդիրները Միացյալ Նահանգներում, մենք վերցնում ենք այդ մեր վերահսկողության տակ։ Այդ խնդիրները փորձելու ենք լուծել դատական համակարգով, փորձելու ենք լուծել քաղաքական ճնշումներով։ Այդ առումով Հայաստանը քաղաքական ճնշման մեխանիզմ չունի էլ, եթե ասի ինչ է անելու։ Ասենք ասեց Հայաստան, որ չէ, արցախայությունը պետք է հետ վերադառնա ու վերջ։ Հետո ինչ է անելու։ Ոչ մի բան, իսկ արևմուտքը ասում է արցախայության հետ վերադարձի համար Ալիև, ասում ես դու ապահովելու ես նրանց անվտանգությունն ու իրավունքները։ Մենք դրա համար, որպեսզի համոզվենք, որ դու ապահովելու ես, բարի կամք է դրսևորել պետք։ Նախ գերիներին բաստող, որ մենք տենանք բարի կամք կա, կա թե չկա։ Երկրորդ, թույլ տուր, որ Արցախ գա մոնիտորինգ անող կազմակերպություն։ Երրորդ, Արցախի տարածքից հանձի որականների թող այդտեղ կանգնի ոստիկանությունը։ Չորրորդ, ու այսպես շարունակ։ Այսինքն սրանք քայլեր են, որոնք կարող է անել արևմուտքը, այդ չի կարող անել Նիկոլ Փաշինյանը, առավել ևս Ալեն Սիմոնյանը։ Ես ու դու ընդհանրապես չենք կարող անել։ Մենք կարող ենք միտինգ անել, գոռալ միացում Ղարաբաղ, Ղարաբաղ, բայց այդ քայլերը մենք ի վիճակի չենք այսօր անելու։ Մենք չունենք այդ հնարավորությունը, մենք չունենք այդ պոտենցիալը։ Ադրբեջանը այդքան նավթ ու գազ ուներ, 26 տարում նոր պոտենցիալ ունեցավ։ Մենք այսօր այդ չունենք, մենք չենք հասկանում, որ մեզ խաղաղություն է պետք։ Այս փուլում ու այդ խաղաղությունը ճիշտ օգտագործել է պետք։ Մեր տնտեսությունը դիվերսիֆիկացնել, հզորացնել, ապագա այդ կոմունիկացիաների ճանապարհների ենթատեքստում մեր բաժինն ունենալ, որտեղ 10-15 տարի հետո չգիտենք աշխարհում նոր հրդեհներ ինչ կլինեն։ Նույնիսկ Ադրբեջանը հասկանում է հայկական ռևանշիզմից իսկապես վստահության պակաս կա, այնքան ինչքան մենք Ադրբեջանին չենք վստահում, նույնչափ էլ Ադրբեջանը մեզ չի վստահում։ Վերջը 26 տարի մենք 7 շրջան պահած ենք, պահել ենք ու թքած ենք ունեցել աշխարհն ինչ է ասում, չէ՞։ Իսկ ընդհանրապես այն պահվածքը, ինչը պահում է Ադրբեջանը, այսպես ասեմ, դասագրքային օրինակ է, թե հաղթած երկրի իշխանությունը իրեն ինչպես պիտի պահի։ Բանակցություններ գնալը, գնալու համար անգամ ինչ ջին պիտի իրեն տան, որ ինքը բանակցություն գնա։ Սա էլ շատ լուրջ սովորելու բան է։ Ուսապտի դաս լինի մեզ, որտեղ ես վստահ եմ, որ հետագայում մենք հաղթանակներ ենք ունենալու, ու որ հաղթանակած իշխանությունները նաև է սիմանում։